Esorenorna, jovurte, am ծախում, հա ժողովուրդը առնում են որ օգտվեն։ Խանութներից էլ են առնում նույն մսերնած, մեռնեմ քեզ։ Սասունցի Դավիթ երկաթուղային կայարանի հարևան տարածքում նախատոնական օրերին այսպիսի պատկեր է։ Մսեղենի տեսականի խանութի ծեժան գնով, բայց ինչ պայմաններում է կատարվել կենթանիների մորթը, արդյոք սպանդանոցում ինչպես օրենքն է պահանջում, հետաքրքրվում ենք վաճառողներից։ Մսավաճառները նաև չեն ներկայացնում 5-րդ ձևի անաստամբուժական վկայականը։ Այս փաստաթուղթը պիտի վկայեր, որ միսն անվտանգ է, ենթարկվել է անաստամբուժասանիտարական փորձակնության, այսինքն սպանդանոցային մորթ է իրականացվել։ Շուկայի այցելուներից հետաքրքրվում ենք, փողոցում վաճառվող միս գնում են կամ ինչպես են վերաբերում փողոցային առևտրին։ Այստեղից միս կգնեք օրինակ։ Ոչ։ Ինչու՞։ Դե բացօթյա դրված է կեղտոտ։ Հազար ձևի միկրոբ ինֆեկցիա։ Սիրվաճարքը, ինչ ասեմ, չի կարելի, բայց որ անեմ են, օրենք չունենք, բան չունենք, մենակ խոսում են մեզ մեծ։ Դուք օրինակ գնում եք։ Ստեղ չէ։ Ինչու՞։ Որովհետև ստեղից չի կարելի, հակայգենիկ բաներ են, ես ինչ առնեմ։ Հիգենիկ չի, ուղղակի գիներ հաս, հետաքրքիր։ Միս գնում եք։ Չէ։ Ինչու՞։ Վախենում ենք։ Սանիտարա հիգենիկ։ Այո, իհարկե։ Խանութներից ենք վերցնում։ Այցելուներից մեկը Գառնիկ Աթաբեկյանն ասում է, որքան էլ դրսում վաճառվող միսն ավելի մատչելի լինի, միևնույնն է չի գնում։ Չի հասկանում, թե ինչպես են մարդիկ նման հակահիգենիկ պայմաններում վաճառվող միս գնում։ Մանավանդ սնունդը պետք է լի հիգենայի հետ կապած, ամեն ձևի տեղ-տեղին, որ այժմ միրգը որ միրգա էլի գետնի վրից արդելու հանցագործություն։ Ֆակտոր TV-ի նկարահանող խմբին նկատելուն պես շուկայի աշխատակիցները վաճառողներից պահանջեցին հավաքել ապրանքը։ Մսավաճառների սեղանները սկսեցին դատարկվել։ Շուկայի աշխատակիցը, որը նկարահանվել չցանկացավ, պնդեց, թե չգիտեն ինչպես են մսավաճառները հայտնվել այստեղ։ Զարիեր վերադրեք այնել են, մենք էլ այդ պայմաններում ծանոթ չենք եղել։ Հեսա իրանց ինչ որ պետք է ասեն, իրանք չեն։ Երևանի քաղաքապետարանի առևտրի և ծառայության վարչության պետ Հովիկ Սաֆարյանը Ֆակտոր TV-ի հետ զրույցում ասաց, որ ամանորին ընդառաջ փողոցային առևտրի ծավալները մեծանում են, բայց իրենք վերահսկում են և արգրավում ապրանքը։ Երեք մի երկու գրուզավիկ արգրավել ենք, տուգանել ենք այս օրերին, փողոցային առևտրականների թիվը ոչ թե կրկնապատկում, եռապատկում է, մինչև ամանոր, ում հայտնվում են այս մարդիկ, ում որ նախկինում երբևիցե չենք տեսել։ Քաղաքապետարանի պաշտոնյան ասաց, կոնկրետ այս հատվածում ստուգումներ չեն արել, բայց խոստացավ կվերահսկեն։ Օրենքը շրջանցելու համար տուգանք է սահմանված 70-ից 100 հազար, երկրորդ անգամ խախտելու դեպքում 200 հազար դրամի չափով։ Միայն 2022 թվականին բացօթյա առևտրի 2000-ից ավելի արձանագրություն է կազմվել, բայց դա էլ իրավիճակը չի փոխում։ Ստուգայցերից րոպեներ անց պատկերը նույնն է։ Շուկայում նաև ձուկ էին վաճառում, գնորդներն էլ հարցնում են, եթե ոչ փողոցից, այդ դեպքում որտեղից գնեն։ Պարզվեց, մեր նկարահանման պահին սննդամթերքի անվտանգության տեսչական մարմնի աշխատակիցները շուկայի հարևանությամբ գործող խանութներում էին։ Այստեղ էլ բազմաթիվ խախտումներ են արձանագրվել։ Մսեղիկ վաճառողները թեև ունեցել են 5-րդ ձևի անաստամբուժական վկայական, սակայն տեսուչներն արձանագրել են, որ մսի վաճառքը պատշաճ պայմաններում չի իրականացվում։ Ընդհանրապես մսի վաճառքը պետք է իրականացվի համապատասխան սառնարանային պայմաններում։ Որպես այդպիսին չի թույլատրվում միսը սառնարանից դուրս վաճառել, սակայն այս տոնական օրերի հետ կապված բավականին մեծ ծավալի միս են մարդիկ ձեռբերում և չեն հասցնում վերամշակեն, բավականին արագ վերամշակեն, տեղադրեն սառնարանը, այդ պատճառով ստիպված միսը տեղադրվում է նաև սառնարանից դուրս։ Եթե խանութում սառնարանային պայմաններ չկան, տնտեսվարողը տուգանվում է, տեսուչներն այդ հիմքով այսօր մի քանի արձանագրություն են կազմել։ Վերջին շրջանում մի քանի ամսվա ընթացքում մենք, ես կարող եմ հանրապետության թվով ասել, մոտ 1300 օբյեկտում մենք վերահսկողություն ենք իրականացրել, կազմվել են մի քանի տասնյակ արձանագրություններ։ Ընդհանուր առմամբ հանրապետությունում վերջին մի քանի ամսվա ընթացքում 23 տոննա միս է կասեցվել վաճառքը։ Երևանի քաղաքապետարանից մեզ ասացին, որ շուկայից նորինությանը զգուշացրել են, նրանք էլ վստահեցրել են, որ մսի վաճառք այլևս չի իրականացվի։ Ինչ պետք է իմանալ աշխատանքի ընդունվելիս։ Եթե դուք նոր եք սկսում ձեր կարիերան, ապա շատ կարևոր է, որ իմանաք, թե ինչ աշխատանքային իրավունքներ ունեք։
Իրազեկված լինելը կարևոր նախապայման է, որ հետագայում կարողանաք պաշտպանել ինքներդ ձեզ։ Ահա մի քանի կարևոր դրույթներ։ Աշխատողի եւ գործատուի միջև աշխատանքային հարաբերությունները ամրագրվում են աշխատանքային պայմանագրով կամ տրվում է հրաման։ Աշխատանքային պայմանագիրը համաձայնություն է աշխատողի եւ գործատուի միջև, ըստ որի աշխատողը պարտավորվում է գործատուի համար կատարել որոշակի մասնագիտությամբ որակավորմամբ աշխատանք, պահպանելով աշխատավայրում սահմանված աշխատանքային կարգապահությունը, իսկ գործատուն պարտավորվում է աշխատողին տրամադրել պայմանագրով որոշված աշխատանքը, վճարել նրա կատարած աշխատանքի համար պայմանավորված աշխատավարձը եւ ապահովել Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ այլ նորմատիվ իրավական ակտերով, կոլեկտիվ պայմանագրով, կողմերի համաձայնությամբ նախատեսված աշխատանքային պայմաններ։ Աշխատանքային պայմանագիրը կարող է կնքվել ինչպես անորոշ, այնպես էլ որոշակի ժամկետով։ Պայմանագրում կամ հրամանում պետք է նշվի նաև աշխատանքը սկսելու օրը, աշխատավարձի չափը կամ այն որոշելու ձևը, հավելումների եւ հավելավճարների չափը, աշխատաժամանակի ռեժիմը, ամենամյա արձակուրդի տեսակը։ Աշխատանքի անցնելուց առաջ գործատուն կամ նրա լիազորած անձը պարտավոր է աշխատանքի ընդունվող անձին պատշաճ ծանոթացնել աշխատանքի պայմաններին, կոլեկտիվ պայմանագրին, նրա արկայության դեպքում ներքին կարգապահական կանոններին, աշխատավայրում նրա աշխատանքը կանոնակարգող գործատուի այլ իրավական ակտերին։ Աշխատանքային պայմանագրի կնքման ժամանակ կողմերի համաձայնությամբ կարող է սահմանվել փորձաշրջան։ Փորձաշրջանի ժամկետը չի կարող 3 ամսից ավելի լինել։ Փորձաշրջանի ընթացքում աշխատողը ունի վարձատրության իրավունք առանց որևէ սահմանափակման։